Բարի երեկո սիրելի բարեկամներ, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, սիրով ուզում եմ ներկայացնել այսօրվա իմ հյուրին շատ տաղանդավոր մի երիտասարդ, հանդիսավար, հաղորդավար, շոումեն, ոնց որ ասում են, հրաշալի մի մարդ, որը իր մասնագիտությանը լավ տիրապետում է ու շատ կարգին ընտանիքից։ Սիրով ներկայացնեմ դերասան, հանդիսավար Արման Մարգարյան։ Պարոն Ղազարյան ջան, հարգանքներս։ Ողջույն։ Ոնց եք։ Լավ, նստի Արման ջան։ Շնորհակալություն։ Եվ իհարկե հեռուստադիտողներին մեր բարև ասեմ։ Հա, անպայման։ Ողջույն։ Դու ոնց ես Արման ջան։ Շատ լավ եմ, շատ։ Լավ ես քեզ։ Ուրախ եմ, որ դու այսօր իմ հյուրն ես։ Ես էլ եմ շատ ուրախ ու շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Քո բոլոր ընտանիքի մեծերից սկսած մինչև ամենափոքրը լավ գիտեմ, լավ ճանաչում եմ ու պատիվ եմ ունեցել նույնիսկ տատիկիդ հետ սովորել կինոստուդիայում։ Պատմել այդ դեպ, հա։ Դրա մասին առանձին խոսենք։ Ու մամային էլ բոլորը դերասան, բոլորը շնորհքով ու Դու ինչ դերասան չդարար, չէ՞ ես։ Ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն ես, ուրախ եմ ու ես համոզված եմ, որ այս զրույցը շատ հետաքրքիր ու լավ է լինելու։ Արման ջան, գուցե մի փոքր պատմես քո մասին։ Սկսեմ ամենասկզբից, Որ նոր ծնվում է։ Քաղաք Երևան 1984 թվական ապրիլի 4 Մարգարյան ծննդատուն, համընկել է որ Մարգարյան եմ, նաև Մարգարյան ծննդատուն։ Լույս աշխարհիկա։ Հետո մի քիչ ապրեցի, հիշում եմ ծորակը բացում էր, տաք ջուր էր գալիս, 84 թվականին եմ ծնվել, 87-ին հիշում եմ էլի մոտավորապես։ Հետո եկավ մի ժամանակ, որ այդ իմ համար զարմանք էր իրականում, առաջի երևի կյանքի մեծ զարմանքներից էր, մի օր բացեցի, տեսնեմ ոչ միայն տաք չի գալիս, սառն էլ չի գալիս։ Հիշում եք վստահաբար այդ ժամանակները։ Եղել են տարիներ, եղել են։ Այդ էր։ Դպրոց էին գնում, մի քանի դպրոց փոխեցի, որովհետև առաջինը հեռու էր տնից, հետո տրանսպորտի այդ խնդիրներ սկսեցին բան, երբ որ հետաքրքիր ժամանակաշրջանը սկսվեց, փոխեցինք ստիպված տանը ավելի մոտ դպրոցին։ Հետո հանեցին մի դպրոցից, ինձ վատ էի պահում։ Լավ էի սովորում, բայց վատ էի պահում։ Երկու Երանի մի տեղ չի։ Հա, դենց մի քանի դպրոց փոխեցի, ավարտեցի, ընդունվեցի ինստիտուտ, սկսեցի ուզած չուզած, բայց լավ իմաստով ուզած չուզած հեռուստատեսությունը սիրել, որովհետև մաման բարի գիշեր երեխաներն էր վարում շատ երկար տարիներ հանրայինով, առաջին ալիքով, ես էլ գնում էի, դե բնականաբար տեղ չկան ինձ թողնելու, տանում էր իր հետ նորք, հեռուստատեսություն, ու մանկությանս մի մասը անցավ հեռուստատեսությանը, մյուս մասը դրամատիկական թատրոնի գրիմանոցներում եւ Վիետնամում, որովհետեւ նաեւ թատրոն էին տանում իհարկե, էլի տեղ չկար թողնելու, էլի այդ մութ թվերի մասին եմ խոսում, 93 Դե եւ տատիկը եւ մաման, հա։ Ու ոնց որ դա սովորաբար լինում է թատրոնում փոքր երեխաների դերերը խաղում են դերասանների երեխաները, որովհետև հեշտ է որ գան գնան, բան ավել մարդ պետք չի որ գա, ոնց որ դերասանը բերում այր հետ իր երեխային։ Սկսեցի խաղալ փոքրիկ դերերը, փոքրիկ երեխաների դերերը թատրոնում։ Սկսեցի նկարահանվել հեռուստատեսության գովազդային մանկական հաղորդումներում, փոքրիկ գովազդային բաներում, բայց ավելի շատ հետո հետագայում հասկացա, որ հեռուստատեսությունը ինձ քաշեց դեպի իր կախարդական աշխարհ, քան թատրոնը։ Չեմ կարող բացատրել ինչի, բայց այդպես զգացի ու արդեն ձգտում ինչ որ առաջացավ հեռուստատեսությունում աշխատել ու այնպես ստացվեց որ թատերականի առաջին կուրսից կարծեմ սկսեցի աշխատել որպես հաղորդավար արդեն ինքնուրույն առանց մամայի տատիկի ու այդպես գնաց արդեն անցավ որ թիվն է 25 թիվն է անցավ 25 տարի չեմ պատկերացնում ինչ եմ ասում հիմա բայց Արման ջան, խոսեցինք ինստիտուտի մասին, գեղարվեստաթատերական էր ձեր մոտ, թե չէ, մեր արդեն կինոյի գեղարվեստաթատերականը այն ժամանակ էր, երբ որ Գեղարվեստի ակադեմիայում էր թատերական ինստիտուտը, դրա համար էլ գեղարվեստաթատերական էր, մամաս է այդտեղ սովորել։ Մերը արդեն կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտ Ամիրյանի հատվածում վերջի Ես էլ գեղարվեստաթատերական եմ։ Գեղարվեստաթատերականը հա Կասկադի մեր գեղարվեստի ակադեմիա։ Կինո նայերի հա դիմաց է։ Այդտեղ մամասը սովորել շատ իհարկե պատմել է այնտեղի հիշողություններից։ Հրաշք ինստիտուտի հրաշքավարությունը ինչ կապեր ատվել այդ ինստիտուտը չես պատկերացնի։ Ինչ մարդիկ են այդ ինստիտուտից դուրս եկել ու ինչ դասախոսներ էին մտնում այդ ինստիտուտ ու դասավանդում ու սովորացնում։ Մենք այդ երևի այդ ամենաերջանիկ սերունդներից մեկն ենք եղել։ Մեր ժամանակ էլ վատ չէր, իհարկե
համեմատելու չի վստահաբար, բայց ես էլ եմ շատ ջերմությամբ հիշում թատերական ինստիտուտը, չնայած որ ընդեղ եմ վատ սովորել։ Ծատուրյան Կոլյայի, չէ։ Այո, Նիկոլայ Երվանդիչի կուրսում եմ սովորել, Նիկոլայ Երվանդիչը ինձ երևի մի 4 անգամ ուզում էր հանել կուրսից, 3 անգամը կես կատակ, կես լուրջ, մի անգամը լուրջ։ Վատ է ինձ պահում, իհարկե լավ օրինակ չի, բայց ըմբոստություն կար մեջս այդ տարիքում։ Ոչ միայն լավ ռեժիսոր է ինքը, այլ նաև շատ հրաշալի մանկավարժ, որտեղ նրա ձեռքի տակով էլ շատ տաղանդավոր մարդիկ են դուրս եկել, այսպես ասեմ։ Այո։ Ուրախ եմ, ձեր կուրսում կային մարդիկ, որ այսօր անունով արդեն հայտնի դերասաններ։ Կան մեր կուրսում կան մարդիկ, որոնք այսօր աշխատում են եւ որպես ռեժիսոր, մեկ օրինակ Կարոն Բալյան։ Գոնե դերասանական բաժիններ։ Դերասանական բաժիններ, հա, բայց Նիկոլայ Երվանդիչի կուրսից միշտ մի քանի հոգի դերասանական կուրսերից այդպես է ստացվել, որ միշտ մի քանի հոգի հետո ընդունում էր ռեժիսորական գիծը, որտեղ դե Նիկոլայ Երվանդիչը ռեժիսոր է եւ հա ոնց որ տեսնում էր երևի թե ում մոտ կա այդ ձիրքը ռեժիսորական ու ուղղում էր դեպի ռեժիսոր։ Ընդհանրապես բացի դրոց մեկ լավ մանկավարժ է, շատ ճիշտ եք ասում, որովհետեւ առաջին դասին ինքը մեզ ասեց մոտ 31-2 հոգի են կուրսում, ասեց չեք մտածում չէ որ բոլոր 31-ը դառնալու եք դերասան, լավ, ասում եմ ես էլ չեմ մտածում, դեզնից երկուսը դերասան դարձան, ես գոհ եմ իմ աշխատանքից, ասում եմ բայց մնացածը գոնե կդառնանք գրագետ հանդիսատես։ Ապրես ես էլ իմ դպրոցի երեխեքին էի։ Ու ինչը լավ հանդիսատես։ Այո, գրագետ հանդիսատես ասում եմ կդառնանք, ու ինքը մեզ շատ բան սովորեցրեց, ոչ միայն դերասանական ուղղվածությամբ, այլ նաև կյանքի հանդեպ վերաբերմունքի եւ օրինակ ես իրենց սովորել եմ, չգիտեմ այդ լավա թե վատ է, երևի լավ է, ցինիզմ, բայց բարիշ լավ իմաստով ցինիզմ, հա, չափերի մեջ, դե կյանք է, հազար ու մի բան է պատահում, եւ այդ հումորային ցինիզմային վերաբերմունքը ոչ այդքան դրական երևույթներին քեզ օգնում է, որ շատ ավելի հեշտ դրանցից դուրս գաս ու շատ չնեղվես։ Շատ լավ, իսկ ովքեր են չասեցիր տենց էլ, ովքեր են ձեր։ Ռեժիսորը հիշեցի Կարոյին Բալյան միանգամից, հիմա շատ տարբեր տեղեր շատ լավ աշխատանքներ անում, արտասահման է գնում գալիս եւ այլն։ Մեր կուրսից էր Էմինե Թորոսյան, որը Պատանի հանդիսատեսի թատրոնի տնօրենն էր երկար տարիներ։ Այ Էմինին առաջի կուրսում Ծատուրյանը ասեց դու դերասան չես դառնալու, դու չունես դերասանական ունակություններ։ Դու կազմակերպչական հարցերում լավ կլինես, դու գնա այդ ուղղությամբ։ Ու ինքը դարավ մեր ուրեմն ոնց էր դա կոչվում, ուսանողական խորհրդի ղեկավարը դարձավ, ինստիտուտի Էմինը, ու կամաց գնաց վերջում դարավ տնօրեն։ Հիմա իրոք կազմակերպչական լավ գործեր անում։ Նանորներ Պետրոսյան մեր կուրսից, Մարիաննան Եղիազարյան հիմա այստեղ է ու վստահ եմ շուտով իր մասին կլսենք այլ ոչ հայկական նորություններից, որտեղ շարունակում այստեղ դերասանական գործունեությունը շատ կային մի խոսքով Ռուդիկներ մեր կուրսից, Մակարներ Գալստյան մեր կուրսից, հիմա նկարահանվում է ակտիվ։ Մի խոսքով շատ էին տաղանդավոր։ Չէ, կներեք, եթե ինչ-որ մեկին չհիշեցի, մոռացա, բայց 32 հոգու չեմ կարող հիմա տվել։ Մենակ ես դերասան չդարձա։ Ինքը իսկապես Կոլյայի մասին երկար կարելի է խոսել, իմ լավ ընկերներից է, շատ իրան հարգում եմ, շատ։ Բարևում եք Նիկոլայ Երվանդիչի դեպ։ Գրագետ մարդ, կիրթ մարդ, լավ ռեժիսոր, լավ դերասան, լավ ֆիլմ խաղաց, չէ, նկարահանեց ֆիլմում էլ ու հրաշալի խաղաց։ Արման ջան, 3 մասից է բաղկացած մեր հաղորդումը, առաջի մասն ավարտեց, ես հիմա քո թույլտվությամբ կանցնեմ գովազդի, որից հետո կշարունակենք մեր այսքան հաճելի ու հետաքրքիր ինձ համար շատ զրույցը։ Սիրելի բարեկամներ, գովազդ ARTN-ի եթերում, որից հետո կշարունակեմ իմ զրույցը իմ կրծերը երոջ հետ, մի շատ տաղանդավոր ու իմ կողմից շատ սիրված ու հարգված մարդու հետ, Արման Մարգարյանի հետ։ Գովազդ ARTN-ի եթերում։ Armflix-ի մարտ ամսվա նորություններն են։ 13 վայրկյան նկարահանվում է Հայաստանում։ Գլխավոր դերերում Մկրտիչ Արզումանյան եւ Լիաննա Վանոյան։ Դետեկտիվ եւ կատակերգական ժանրերի միախմբման դինամիկ եւ հետաքրքրաշարժ պատմություն։ Հաշվեհարդար կրիմինալ դրամա նկարահանվում է Հայաստանում։ Պատմությունը մի տղայի մասին է, ում ընտանիքը 2000-ականներին քրեական ապօրինությունների զոհ է դարձել։ Լուսե սյուժեի առանցքում 3 հիմնական թեմա է՝ պետական դավաճանության դեմ պայքարը, երեխաների շահագործման խնդիրը, ինչպես նաև սեր նկարահանվում է Հայաստանում։ Իսկ անակնկալները շարունակական են։ Միացեք Armflix-ին եւ լրացրեք ձեր ժամանցը բացառիկ ֆիլմերով։
միայն Armflix-ում յուրաքանչյուր տարիքի հեռուստադիտողի համար։ Armflix լավագույն հայկական մեդիա հարթակ աշխարհասփյուր հայության համար։ Բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս Արման Մարգարյանի հետ։ Արման ջան, երկար ժամանակ աստեղ ես։ 6 ամիս ու 10 օր։ Ինչի այդպես կոնկրետ գիտեմ, այնպես չի ամեն օր հաշվում եմ, բայց եկել եմ փետրվարի 28-ին, 27-ին, 28-ին, դե չենք հաշվում, հաշվում եմ մարտի 1-ից։ Հեշտ է հաշվել էլի, մի հոսքով հաշվարկը, հա։ Եղավ, ու սկսել ես արդեն քո գործունեությունը, ինչով ես հիմա զբաղվում։ Շատ հետաքրքիր ստացվեց, հա, ուրեմն եկա մի անգամից գալուց առաջ ճիշտ ասած մի քանի մեր գործընկերներին, մեր ընկերներին, հաղորդավարներին հիմնականում տեղեկացրել էի, որ գալու եմ ու եթե հանկարծ աշխատանքային առաջարկներ լինեն, որ իմանան, որ այստեղ եմ, հա, որտեղ լինում է, որ զանգում են, օրինակ ինձ ես այդ օրը զբաղված եմ լինում, ասում են ում խորհուրդ կտաս, ասում եմ խորհուրդ կտամ, օրինակ Արտոյին Ամիրան, մեր գործընկերը ու ընկերը, ինչ հենց Արտոյին իշխեցի, որտեղ առաջինը իր կողմից սկսվեցին այդ ուղղորդումները դեպի ինձ։ Յուրանի Գիթխանյան, Դավիթ Սեղբեյանին շնորհակալություն եմ հայտնում իդեպ ու այդպես ստացվեց, որ առաջի ամսվանից սկսեցի տարբեր համերգներ այստեղ վարել։ Հետո վերջերս բացվեց մի շատ լավ նոր ռեստորան, լավ երաժշտությամբ, ինչի համար ով ինձ ճանաչում է գիտի, ամենակարևորն է, լավ որակյալ երաժշտությամբ, ջազային, իհարկե հայկական էլ կա, բայց մաքուր, ճիշտ հայկական երաժշտություն, այնտեղ եմ աշխատում շաբաթը մի քանի օր։ Մեր Համլետն էլ է երգում։ Համլետն է Գևորգյանի երգում։ Հրաշք երգիչ։ Այո, իհարկե, հայկական մասը Համլետն է ապահովում։ Հրաշք երաժշտախումբ ունենք։ Ես եղել եմ մի քանի անգամ, գիտեմ։ Էմանուել Հովհաննիսյան ղեկավարում երաժշտախումբը, Դուդուկա արտաղանդավոր, բոլոր երաժիշտները շատ լավն են։ Էման Ասատրյան երգում է ջազային հատվածները, ժամանակ առ ժամանակ հրավիրում ենք մեր հայ սիրելի արտիստներին, Իվետանա երգել Մուկուչյան, Ռոլանդը Գասպարյան ու շարունակվի այս շարքը վստահ եմ։ Այդտեղ եմ շաբաթը մի քանի օր աշխատում։ YouTube-ի համար նկարահանում ենք մի հաղորդում, ոդքաստ են հիմա ասում հաղորդումներին, բայց ես չեմ հաղորդում եմ ասում, որը պատմում է հայ բիզնեսմենների մասին, որոնք այստեղ ունեն ռեստորաններ կամ սննդի հետ առնչություն ունեցող բիզնեսներ, ու որոնք հեչ պարտադիր չի, որ լինեն հայկական ուղղվածությամբ։ Այսինքն հասկացաք։ Հետաքրքիր այդ բիզնես պատմություններն եք պատմում, այդ հյուրերը դա է։ Այս պայն դեռ այդքանն է, այսպես ասենք միջոցառումներ, հարսանիքներ, մեր ռեստորանում երաժշտական մասը եւ այդ հաղորդումը ոդքասթը YouTube-ային, դեպ կարծեմ ARTN-ը վրա է եթեր գնում։ Հա։ Հարսանիքներ վարում ես։ Հա, իհարկե, հարսանիքներ վարում եմ։ Հարսանիքներ մի քիչ որ երիտասարդ էի, ճիշտն ասած չգիտես ինչի, խուսափում էի հարսանիքներ վարելից, բայց երևի թե երկու բան համընկավ, հա մի քիչ մեծացա, հասկացա, որ հարսանիք վարելու մեջ ոչ մի վատ բան չկա, ընդհանրակը դու քո ներկայությամբ, քո աշխատանքով, քո պրոֆեսիոնալիզմով, քո ժպիտով ու տրամադրությամբ այդ մարդկանց կյանքի ամենակարևոր օրը դարձնում ես էլ ավելի լավ ու հիշարժան։ Հա, երբ որ այսպես ես մոտենում այդ հարցին, տեղն է անգնում, եւ երկրորդը կարծում եմ, որ երևի հարսանիքների կազմակերպման ու անցկացման որակն է փոխվել վերջին տարիների ընթացքում։ Իհարկե։ Արդեն դարձել է համերգի պես մի բան հարսանիքը։ Շոու է էլի։ Շոու, հա, շոու ծրագիր է մեզ դարձել հարսանիքը, ինչու չվարել։ Իհարկե վարում եմ, Երևանում էլ էի վարում։ Ու երևի թե ամենաշատ գումարը իմ կյանքում աշխատել եմ հարսանիքներ վարելուց։ Գաղտնիք չի, հա, բոլորի համար, որ դա շատ լավ աշխատանք է ու շատ մեծ հաճույքով եմ անում, հա, որովհետև ինձ զգում եմ այդ նորաստեղծ ընտանիքի երջանկության մի փոքր մասը։ Շատ լավ է, իհարկե, բարի գործ ես անում, լավ գործ ես անում, մարդիկ էլ ըստ արժանվույն գնահատում են։ Ես էլ եմ վարում, ես էլ եմ մեկ հարսանիքներ վարում։ Մեծ հաճույքով։ Գալիս եմ բաներ, բանա աղջիկը շատ ուզեցել է, որ ցանկացել է, որ դուք վարեք անպայման բանան, ասում եմ, եթե այդքան ուզել է, ոնց կարող եմ երջել։ Լավ։ Իսկ ինչ-որ ծրագրեր, բաներ ունես կապված քո հետագա բաների հետ։ Մտածում եմ դեռ, ճիշտ ասած չեմ ուզում շտապեմ, դեռ այս զբաղվածությունը, որ ունեմ այս պահին, այսպես ասենք, բավարար է այս պահի համար։ Ես սովորել եմ չշտապել, էլի քայլ առ քայլ ամեն ինչ անել, վստահ եմ հետաքրքիր բաներ կլինեն։ Մի հետաքրքիր տենդենս եմ զգացել, ով շատ մարդիկ կան, որոնք գալիս են Ամերիկա, ում ասենք, չգիտեմ, երգիչ, օրինակ Մարատ Հարապետյանը։ Հիմա դարձել է շատ լուրջ բժիշկ։
բնաբուժությամբ զբաղվում, բնաբուժների ֆեդերացիայի նախագահ վերջերս ընտրվեց այստեղ եւ այլն։ Հա, մասնագիտություն ու շատ մարդիկ կան, որոնք գալիս են այստեղ ու փոխում են մասնագիտությունը։ Հիմա այս վերջի մի 15-20 օրը միտք կա անընդհատ սովորեցում ուղեղս, որ պետքա ինչ-որ մի նոր բան սովորել այս կյանքում, որովհետեւ այս ինչ-որ ես ունեմ մինչեւ այսօր դա կա, հա, այդ ոչ ոք չի խլի ինձանից, այդ մասնագիտությունը կամ մասնագիտությունները նույնիսկ կարելի է ասել կան։ Այ հիմա մտածում եմ ինչ կարելի է սովորել, բայց որ պետք է սովորել, դա փաստ է։ Ամենակարևորը որ լեզվին լավ տիրապետում է։ Լեզվին, հա, լավ տիրապետում եմ ու այստեղ ապրելով զգում եմ, որ ամեն օր ավելի բարելավում է, որովհետև որ շփվում ես։ Շփումը կա։ Հա, շփումը երբ որ կա, թեկուզ էլեմենտար, չգիտեմ, խանութ գնալուց կամ ինչ-որ բան գնելուց մեկը բացվում է լեզուդ։ Ուրեմն Արման ջան, շատ տարիներ առաջ Հին Հայաստանում կինոստուդիայում բացվեց կինոդերասանի ստուդիա։ Մեր Հայֆիլմ կինոստուդիայում Համո Բեկտազարյանի անվան։ Եվ ես ընդունվեցի, եւ այնտեղ ընդունվեց նաեւ քո տատիկը, Էվելինա Շահիրյան։ Իրար հետ մի կուրսից ենք եղել, պատկերացրու։ Դա առաջին կուրսն էր, չէ՞, կարծեմ։ Առաջին անգամ բացվեց Հայաստանում, առաջին թումողներն ու ավարտողները, շրջանավարտները մենք ենք եղել։ Շաքենել էր մեր կուրսից Թուխմանյանը, շատ հրաշալի մի կուրս էր։ Ես կուզեմ մայրիկ տատիկիդ մասին անպայման խոսենք, որտեղ ինքը շատ արժանի դերասանի շարքին է պատկանում, որտեղ իսկապես շատ գործ ունի արած ինքը դրամատիկական թատրոն, թերապես թատերական արվեստում ու շատ ընդունված սիրված ու շատ ամենագեղեցիկ դերասանուհիներից մեկը տաղանդավոր։ Խոսենք տատիկիդ մասին, դե դու մամայի մասին խոսենք։ Շատ սկզբից որ տատիկիս մասին ուզում եք ասեք մամայի մասին, հետո ուղեցիք տատիկի մասին, բայց պետք է ասեմ, որ պետք չի ուղել, որովհետև ես միջև մայր մամա եմ ասում, Էվիկին, մանկուց այդպես է ստացվել, քանի որ մամա շատ երիտասարդ էր, երբ որ ես ծնվել եմ ու Էվիկի տանն ենք ապրել ինչ-որ ժամանակ, որովհետև պապայիս բանակի էին տարել Սիբիր, սովետական միության ժամանակ, հա, ու բոլորը տանը Էվիկին մամա էին ասում ու ավտոմատ ես էլ էի սկսել մամա ասել իրան ու մինչև հիմա չի փոխվել, դա մինչև հիմա Էվիկին ես մամա եմ ասում։ Մենք Էվիկ ենք ասում, Էվիկ բոլորս Էվիկ ենք ասում։ Մամայս էլ է մամա ասում իհարկե, բայց Էվիկին էլ եմ մամա ասում, դե Էվելինան ունիկալ երևույթ է։ Բացի դերասանական այդքան կանացի, այդքան գեղեցիկ, այդքան հմայիչ, այդքան տաղանդավոր։ Այո, բացի պրոֆեսիոնալ այդ մասը, իր մարդ տեսակը, ես չգիտեմ, այդքան լավատեսություն, այդքան սեր, այդքան ժպիտ, այդքան դրական էներգիա ոնց է ինքը գեներացնում, երևի թե ներսից կա դրա համար էլ գեներացնում է ու տարիքը ես չեմ հավատում, որ այդ տարիքին ինքը համապատասխանում է, թե այդ թվերը ինչ որ կա, բայց սա հենց այդ դեպքն է, երբ որ ասում են, որ սա ընդհանրապես թիվ է, իր դեպքում ընդհանրապես թիվ է, որովհետև երբ որ համ տեսնում ես ինքը օրվա մեջ ինչքան բան անում, ուրա գնում ընկերուհիներից հետ ստեղ գնաց, այս ինչ միջոցառմանը գնաց, մեկ էլ հոп Գյումրիում է հայտնվում 2 օրով։ Հետո այս Էվիկ ջան, բայց հավատանեմ, այս ոնց, sense ինքը իր ժպտերեսությամբ, իր դրական էներգիայով, չգիտեմ, Էվիկին շատ բան ասավորեցրել ես կյանքում։ Իսկապես։ Եւ շատ բան կարելի է ասել։ Հա, եւ պրոֆեսիոնալ դաշտում եւ իհարկե ընդհանրապես կյանքի առումով, օրինակ նոր որ սկսել էի հեռուստատեսությունում աշխատել, այն ժամանակ դե չունեինք բջջային հեռախոսներ, բան, եթերից հետո գալիս էի տուն, զանգում էր միշտ այդ մեր հեռախոսը, պատասխանում էի տան հեռախոսը, ասում էր Արման ջան, բալես, ամեն ինչ լավ էր, բայց ու այդ բայցից հետո մի քանի ճիշտ խորհուրդներ էր տալիս, որպես հեռուստադիտող, որպես նաև հեռուստատեսության, նաև ինքը իդեպ քիչ են դրա մասին խոսում, եղել է առաջին հաղորդավարներից մեր հանրային հեռուստաընկերության, ուղղակի կարճ ժամանակ է դա տևել, հա, այսինքն նաև դա ներսից գիտի ու ինքը ինձ միշտ ճիշտ խորհուրդներ էր տալիս, ինչը ինձ կյանքում շատ օգնել է։ Իհարկե։ Իսկ մայրիկիդ մասին ինչ կասես։ Դե մայրիկս մայրիկն է, էլի իհարկե մայրիկն էլ այն շատ բան սովորեցրել, մայրիկն էլ է, Այվիկի պես էլի ամբողջ օրը այստեղ այնտեղ, մինչև հիմա երկուսն էլ թատրոնում են աշխատում, մինչև հիմա պահում են, մինչև հիմա նկարահանվում են։ Երկուսն էլ շատ շնորհակալ եմ նրա համար, թե ինչ եմ ես դարձել, որովհետև իհարկե նրանց շատ մեծ նոման կա դրա մեջ։ Սկզբում որ պատմեցի բացի, որ տանում էին իհարկե իրենց հետ, հա, եւ թատրոն, եւ հեռուստատեսություն եւ այլն, նաեւ այդ ճանապարհը որ սկսեցի, իրենք են եղել այն մարդիկ, ովքեր ինձ խորհուրդներ են տվել ու ուղղորդել են ոնց անեմ, որ ճիշտ լինի։
Եղավ Արման ջան, ավարտվեց նաև երկրորդ մասը։ Այսքան շուտ։ Հա, մեր շատ ակնթարթայինց էր, շուտ գնվարակ, բոլորը զարմանում են, նոր սկսեցինք արդեն ավարտում։ Հիմա անցնենք գովազդի, որից հետո նորից կշարունակենք։ Սիրելի բարեկամներ, գովազդ ARTN-ի եթերում, որից հետո կշարունակեմ իմ զրույցը Արման Մարգարյանի հետ։ Գովազդ ARTN-ի եթերում։ Armflix-ի մարտ ամսվա նորություններն են։ 13 վայրկյան նկարահանվում է Հայաստանում։ Գլխավոր դերերում Մկրտիչ Արզումանյան եւ Լիաննա Վանոյան։ Դետեկտիվ եւ կատակերգական ժանրերի միախմբման դինամիկ եւ հետաքրքրաշարժ պատմություն։ Հաշվեհարդար կրիմինալ դրամա նկարահանվում է Հայաստանում։ Պատմությունը մի տղայի մասին է, ում ընտանիքը 2000-ականներին քրեական ապօրինությունների զոհ է դարձել։ Լուսե սյուժեի առանցքում 3 հիմնական թեմա է՝ պետական դավաճանության դեմ պայքարը, երեխաների շահագործման խնդիրը, ինչպես նաև սեր նկարահանվում է Հայաստանում։ Իսկ անակնկալները շարունակական են։ Միացեք Armflix-ին եւ լրացրեք ձեր ժամանցը բացառիկ ֆիլմերով։ Միայն Armflix-ում յուրաքանչյուր տարիքի հեռուստադիտողի համար։ Armflix լավագույն հայկական մեդիա հարթակ աշխարհասփյուր հայության համար։ Բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս Արման Մարգարյանի հետ։ Արման ջան, քեզ դու նախ կրթությունը թատերական է, կինո եւ թատրոնի դերասան, արտաքինը լրիվ դերասանի, ամեն ինչը տեղին։ Հրավերներ չեն լինում ֆիլմում նկարվելու կամ բեմադրություն որևէ մասնակցելու։ Որ անկեղծ լինեմ ձեզ հետ, իսկ ես սիրում եմ միշտ անկեղծ լինել, այնպես չի որ հրավերների տարափ կա, ես էլ հրաժարվում եմ, բայց եղել է փորձ մի քանի անգամ նկարահանվել ֆիլմերում, փոքրիկ դրվագներում Երևանում։ Ինձ այդ process-ը դուր չի գալիս, անկեղծ ասեմ, կինո արտադրության թվում է թե հեշտ է շատ արագ է լինում, բայց հեռուստատիտողների համար ասեմ, չգիտեմ, 20 վայրկյանը որ դուք տեսնում եք, 20 վայրկյանը հնարավոր է նկարել 24 ժամ կամ 12 ժամ։ Ու ինձ այդ process-ը այդքան էլ դուր։ Եթե շատ լավ առաջարկ լինի, շատ լավ դեր լինի, որն ինձ դուր գա, իհարկե մեծ սիրով կնայեմ, կմասնակցեմ։ Բայց այնպես չի որ միգուցե ստեղ ինչ-որ ոչ հայկական մի բանում ինչ-որ ժամանակ հետո նկարվեմ, հետո արդեն կսկսեն հրավիրել Հայաստանից, բայց ուշ կլինի։ Շատ հնարավոր է ինչ-որ։ Իսկ բանը թատրոնում խաղացել ես։ Թատրոնում դե մանկական հատվածը եթե չհաշվենք, թատերականում սովորելու ժամանակ իհարկե դիպլոմային ներկայացում ունեցել ենք, հա, դիպլոմային ներկայացում ունեցել ենք ու շատ լավ ներկայացում էր, ուղղակի թատրոնն էլ հասկանում եք, այդ միջև էփվում է այդ ներկայացումը, մինիմում մի կես տարի, 8 ամիս, 9 ամիս մարդիկ ամեն օր գնում են փորձի, ապրում են դրանով, նույն բանը, միջև որ գալիս է։ Բայց որ հետո արդյունքը տեսնում ես, չէ՞։ Հետո որ արդյունքը տեսնում ես, արդեն այդ 8 ամսվա տանջանքդ ու հոգնածությունը լրիվ վերացում է, ու քեզ դատարկի ես գում, ասում ես, բայ ինչ պիտի անեմ։ Ու հասկանում ես ինչի համար էր այդքան փորձի գալիս։ Կա իհարկե շատ մեծ հաճույք կա դրա մեջ, բայց էլի ասեմ այնպես չի որ առաջարկ եմ ստանում ամեն օր։ Իսկ որն էր ձեր դիպլոմային աշխատանքը որն էր։ Բումերանգ ներկայացում էինք խաղում ենք, ես էլ գլխավոր դերում էի, շատ հետաքրքիր ներկայացում էր, ինքը հումորային, կիսա հումորային։ Ափսոս այն ժամանակները չկար, այդ բանը չկար, վիդեո այդ անը։ Կա, այդ դիպլոմայինը կա նկարվել, մի կամերայով հա ոչ լավ։ Չնկարվեց, բայց երևի թատերական ինստիտուտի պատմության ամենալավագույններից մեկն էր, էլի մեր դիպլոմային։ Հա, Google-ը, ռևիզորներ։ Հա, Վարդան Աչեմյանը բեմադրեց։ Դե բայց դե ժամանակ գոնե հերոստա թատրոն հետո հայտ եկավ։ Ու ափսոս չկա, ափսոս դա մի հատ մեծ հանրագիտարներ յուրաքանչյուր դերասանի ու ռեժիսորի համար, եթե իրանք բնար ու իրանք միշտ նայեին դա, որտեղ Աչեմյանի ծերագիրն է նա, հետո շատ լավ դերաբաշխում էր արած ու շատ լավ ներկայացում էր մերը շատ։ Մինչև մի ովքեր տեսել են, ասում են, «Ա, ծեր այդ ինչ ռևիզորը, այդ ինչ էր բասել»։ Մի խոսքով, ափսոս չկա, հա տեսագրությունը։ Արման ջան, ես կուզեմ երկու քո կյանքից հետաքրքիր դեպքեր պատմես։ Հարսանիքներից են քիչ առաջ խոսում։ Հա։ Հարսանիքներում շատ հետաքրքիր դեպքեր են լինում։ Մեկը շատ կարճ պատմեմ, մի օր հարսանիք են վարում, մեծ հարսանիք է բանում, տենց հարսանիքներին քեֆալավ մարդիկ են, չէ, հաճախ լինում։ Մեկը մոտենում է, ու այն որ դու էլ գործի մեջ ես, բան պետք է հասկանաս, հիմա պետք է հայտարարես, բան խառը վիճակա, ու այդ մոտենում է քեֆալավ, մի հատ մարդ է, մոտ 60 տարեկան։ Նորմալ մարդ է, բայց քեֆալավ, քեֆ անում, մոտեց լա։ Ինչ որ երգ է ինձ փորձում համոզի, որ այդ երգը նվագեն կամ այդ երգը DJ-ը դնի, բան ես էլ չեմ հասկանում ինչ է ուզում, ոնց հասկացա, հետո H-մեացնի մասին ինչ որ երգ է ուզում։
բայց այդ աղմուկի մեջ բան չհասկացա ու գումար ա փորձում գրպանս տնի, ասում եմ չէ, էս պետք չի, շնորհակալություն, բայք, ուղղակի ծրագիր ունենք, էլի, չի ստացվի փոխենք, ու ժամը արդեն, մի խոսքով չի ստացվելու, գնաց մի հատ էլ եկավ, վերջում տեսավ, որ ոչ մի փաստարկ չի անցնում, գումարը չեն վերցնում, մի քիչ մեծ գումարով եկավ, փորձում ա դնի գրպանս, ասում ա ես Էջմիածնի նախկին քաղաքապետն եմ, դրեք էլի այդ երկը Էջմիածնի, ասում չգիտեմ քաղաքապետն էր թե չէ, չեմ ճանաչում, բայց գումարը իհարկե չվերցրեցի։ Բայց այս վերջերս մի հետաքրքիր պատմություն եղավ, որը իմ մեղավորությամբ էր, բայց ամբողջ դահլիճը ծիծաղում էր։ Արա Գևորգյանի աղջիկա Անիի հարսանիքն է, եղել եք, այնտեղ եք եղել։ Չէ, ես տեղ էի։ Հա։ Անի հարսանիքն է, Չամպայման կլինի Արանի իհարկե։ Ու պատկերացնում եք, հա, Արա Գևորգյանի դստեր հարսանիքը, բոլոր երգիչները, դերասանները, հերոստատեսները, բոլորը այդտեղ են։ Ու սովորաբար նմանատիպ հարսանիքների երբ որ հրավիրում են երգիչների եւ այլն, պարզավոր հյուր են, բայց բոլորը գիտակցում են, որ մի հատ պահ է գալու, որ պետքա գոնե մի երկու երգել, հա, որպես նվեր չասենք, որպես հարգանք։ Ու ինձ էլ խնդրել էին, ես էլ համ հյուր էի, համ աշխատում էի, օգնում էի, անցկացնում էի միջոցառումը, ու շատ խառը վիճակ է, որովհետև շատ երգիչներ կան, մեկը մեկի հետևից պետքա հասնես, հայտարարես, երգը պատկերացնում եք, շատ խառը։ Ու սեղանի շուրջ նստած ենք, երաժիշտների սեղանն է, կողքս նստածա Լեյլան Սարիբեկյան, ասում, խոսում ենք, տոնում ենք, նշում ենք, խմում ենք մի քիչ, Լեյլան չեմ հիշում հատ է չէ, բայց ես մի քիչ խմում էի, այդ օրը կարելի էր, սովորաբար աշխատանքի ժամանակ չեմ խմում, բայց այդ օրը բոլորը մերոնք էին եւ այլն։ Դուրս եմ գալիս, հայտարարում եմ Լեյլան Սարիբեկյան, Լեյլան երգում է, 3-4 երգ երգում է, շուրջ պար, բոլորը պարում են, Լեյլան ավարտում է երգելը, այդ պահին գալիս է մեր կազմակերպիչը, ականջիստակ ինչ որ բան ասում, հաջորդ երգչի մասին, բան խառը վիճակա, բարձրանում եմ բեմ, պետք է ասեմ Տիկնակ եւ պարոնայք, եկեք շնորհակալություն հայտնենք ծափահարություններով Լեյլա Սարիբեկյանին, ասում եմ, Տիկնակ եւ պարոնայք, ձեր ծափահարությունները Աիդա Սարգսյան։ Այ ամբողջ դահլիճը այսպես ծիծաղում էր, հա։ Իհարկե հումորի տվեցինք։ Բայց Աիդան չեմ հիշում, դահլիճում էր այդ օրը, թե չէ։ Եկել է մեկը, ես էլ էլի տենց վարում եմ, ու բարձրախոսի մոտ եմ կանգնած այդ դինամիկների։ Եկել է մեկը ասում ես բարձր գոռում ականջից, բարձր դե հիմա գիտեք շատ բարձր են միացնում էլի, այդ շատ բարձր են երգում, երաժշտությունը բան։ Խոսալ չի լինում, իրար հասկանալ չի լինում։ Ամենաբարձրը միացած ես էլ կողքը կանգնած եկել ականջից, ասում եմ մի հատ անեկդոտ պատմեմ գոռում, լսած չես լի։ Ու պատմա իմ անեկդոտներից։ Պատկերացնում ես իմ վիճակը ու գոռալով ես էլ համեստորեն լսում եմ, չես կարող ասես, դե թող էլի, սա ամել ես աշխատում եմ ես։ Վերջը այդ մարդը պատմեց իմ անեկդոտը, ինքը իրանից գող գնաց։ Ինքը ծիծաղեց գնաց։ Հա, իսկ անեկդոտ չես պատմում։ Անեկդոտ գալուց հասկանում էի, որ պետք է անեկդոտ պատմեի, ու սկսում էի մտքիս մեջ անեկդոտները փորփրել ու հասկացա, որ 99%-ը եթերային չեն, բայց թարսի պես այս դրանք են, ամենածիծաղալու անեկդոտները։ Ես գիտեմ, լինում, հա, վստահ եմ։ Գիտեք, վերջերս մեկը լսել, դուրս եկել է, այտենց մեր հայերի հումորի մասին, ուրեմն ինքնաթիռ է թռնում, լիքը մարդկանցով ինքնաթիռը թռնում է օվկիանոսի վրայով։ Մի պահ, ուրեմն այս օդաչուն տեսնում է, որ աջ շարժիչը հանգել է, չի աշխատում, ցախը մաքուր հայերեն ասած պերեբոյ է աշխատում։ Հեսա, թևը սենց է լինում, հեսա էլ է հանգելու ու կատաստրոֆա։ Կանչում է որդ ուղեկցողին, ասում է սենց վիճակա, ասում եմ մի հատ շուտ տես սալոնում, հայ կա, այդ հայրը ամեն ինչից գլուխ հանում են, թողա մի հատ խորհուրդ տա, իմանանք ինչ անենք։ Այս որդ ուղեկցողը գնում է, գոռում է, հայ, Armenian, բանը մեկը գալիս է, այտենց հայ ուստայի կերպարով, մի հատ մեր սիրելի հայրենակից գալիս է, մտնում է հանգից դեմքով, շատ էս պիլոտը պատմում է, ասում է սենց է, այս հանգել է, այս պերեբոյ հանգել, ինչ խորհուրդ կտաս, ինչ անենք։ Սենց լուրջ նայում, մատորին, ծախ մատորին։ Այ ախպեր, ծախեք, պրծեք, եսի սամալոտ չի։ Սպահելու բան չի։ Դեց կա մեկ ասում եմ, որ ասում եմ, բացեք դուրը իշտուն եմ, չէ։ Չեմ լսել։ Ինքնաթիռի մեջ գնում, մեկը կայս ասում եմ, բացեք դուրը, ես տե իշտնելու եմ։ Զորդեսում ոնց։ Բացեք, ասում եմ, բացեք դուրը, իշտում եմ ստեղ։ Այ մարդ ոնց ես իշտում, ինքնաթիռ, օդում, բան։ Բացեք, բան վերջը գալիս է այս բաներին, օդաչուներին, ասում եմ, մեկը կա Կապելա բա դուրը բացեք, ես իշտեմ, ինչ անում, ասենց համ օդաչուն են, ասում կոլոտ մարդ, ասում հա, ասենց փոքր մարդ, ասում շեք, բան, ասում հա, կապույտ աչքերով, ասում հա, հենց այդ մարդ, ասում ինքը տեղ միշտ իշտում է։
Ունես էլի մի կարճ կոնե հետաքրքիր պատմություն։ Պատմություն։ Իրական, հա։ Հերոստատեսությունը, որ նոր մարդ է գալիս, այդտեղ շատ ներքին հերոստատեսային պատմություն է, էլի։ Վստահ եմ հերոստատողները հիշում են կամ տեսած կլինեն գծերը որ կան տարբեր գույների։ Դու գծերը։ Դա կոչվում է GCP։ Հա։ Ռուսերեն հապավում է։ Ու որ նոր մարդ է գալիս, որը տեղյակ չի դեռ այդ ամեն ինչից, մի այդպիսի հումոր ունենք, ուղարկում ենք մի քանի հատ GCP բերելու։ Այսինքն ոնց պետքա բերի, հա, գծերն է ուղղակի, չգիտի GCP-ն ինչ է։ Ու այդպես մեր գործընկերներից մեկին ուղարկել ենք լուրջ դեմքով գնացել էր ներքևի օպերատորական բաժնից GCP ուզելու։ Օպերատորներն էլ դե Տես Մարտին Մանգալի հոգոյթ խաղալ։ Տես Մարտին Մանգալիս հումոր անեն, հա շատ հումորով ժողովուրդ են օպերատորները։ Ուղարկել են ուրիշ բաժնում էլ էին հասկացել, որ կատակ են կանում, բայց վերջի բաժնում ուր որ ուղարկել են, այնտեղ մի քիչ անհումոր մարդիկ են, ջարդել են մեր կատակը։ Օպերատոր ասցի հիշեցի։ Նոր տարվա նկարահանում է։ Տարիներ առաջ հանրային հեռուստաընկերությունը նոր տարվա նկարահանում երգում են Ինգա Անուշ Արշակյանները, պետքա նկարվի եւ այլն։ Ինգան ջուր է ուզում մեր օպերատոր գսից, Կարենից։ Բարև։ Կարենս բերում է մի բաժակ ջուր է տալիս Ինգային, ասում է Անուշ Ինգա ջան։ Շնորհակալություն Արման ջան, շատ շնորհակալ եմ, ես գիտեմ դու շատ զբաղված ես, աշխատում ես, ստեղծագործում ես, մտածում ես, ու թողեցիր այդ ամենը եկար հանդիպելու քո ավակարգերոջը, քո ներկայությամբ ավելի գեղեցկացնելու այս ծրագիրը։ Կհանդիպենք իհարկե, ես քեզ մեծ հաջողություններ եմ ցանկանում, ուզում եմ որ քո սրտի ուզածը լինի այստեղ, որտեղ դու արժանի մարդ ես, արժանի ընտանիքի զավակ, ու քեզ հասնում է։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։ Հաջողություն։ Դե սիրելի բարեկամներ, ավարտվեց եւս մեկ հաղորդում։ Իմ հյուրն էր դերասան հանդիսավար Արման Մարգարյանը։ Իսկ հիմա մեր հաղորդման ավարտական խոսքերը։ Եթե նման են օրերդ բոլոր, նշանակում է ապրել ես մեկ օր։ Այսքանը բարեկամներ, միշտ նոր հանդիպում, բարի գիշեր։ Արման ջան։ Հա ջան։ Ոնց ասեմ։ Դու կենթանի սիրում ես։ Հա, ով չի սիրում, չի։ Օրինակ շուն։ Սիրում ես։ Կատու եմ պահում, բայց շուն էլ, հա։ Ինչ լավ է, որ շուն սիրում ես Արման ջան։ Արի դու մեր շունը պահի, մենք մի ամիս ու կես հետո կգանք հացկալատ։ Էդ էլ հետը պահի։